եւ այլն եկավ նամակ գրեց, հա, որը իմ հարց ուրիշ բան է։ Okay. Ուրիշ ոչ մի ալիք չկար, լավ փոխվարչապետներ չէր, ու դա ինչ որ նկարագրվել է, լուրջ պրոբլեմա նկարագրվել, որովհետեւ ընդհանուր մարդու բան է անում, այսինքն առաջինը հենց օգտվողին ինքը նեգատիվ է տրամադրվում այս տեղի ունեցողի, փոխվարչապետը նկարագրել էր, թե ապահովագրության խողովակող դեղ ձեռք բերելու համար դեղատուն մտած մարդը ինչքան ժամանակ է կորցնում, չգիտեմ, էլ փաստաթղթեր, էլ տեղեկանքներ, էլ չգիտեմ ինչ, մի հատ պրինտ արեք, մի հատ քսերոքսը, ինչքան ժամանակ, ես չէի լսել դա։ Այսինքն նշանակում է մենք ինչքան էլ ունենք ալիքներ, ունենք հաղորդակցության ուղիներ, բաներ կան, որ չի ասնում մեզ։ Ուրեմն պետք է ավելի բան գնալ։ Կոնկրետ կամավորների, չեմ ասում հազարավոր մարդկանցից բաղկացած։ Կարա մի 20-30 հոգի լինեն, մի քանիսը Երևանում, մի քանիսը մարզերում, որպեսզի գնան տեղում բան անեն։ Չեմ կարծում, թե դա մեծ ջանք, իրանք էլ ովքեր որ մեր կամավորները ռեեստրում կա, իրանք է հաճույքով կանեն այդ աշխատանքը, իրանք այդ մարդիկ են ուզում օգտակար լինեն, չէ՞ մի բանով։ Պարոն վարչապետ, կարծում եմ շատ օգտակար կլինի նաև այդպես հարցերը բերել, կկազմակերպենք։ Համեցեք, պարոն Վարչապետ, ձեր ասացին ի լրումը կարող են նաև պրոֆեսիոնալ ծառայություն պատվիրել, գաղտնի գնորդ հետազոտություն, որը էլի կարող է այդպիսի կարող են կանել, բայց ես էլի ասում եմ, ես հիշում եմ մեր բանը, նախ երբ որ մենք կամավորության օրենքը քննարկում էինք այս դահլիճում, հետո չնայած ասեմ, որ արդեն ինքը մի քանի դեպքերով արդարացվել է, ինստիտուտ է, որը ստեղծել ենք, օգտագործենք, հոմենակ բանի ռեպորտի համար չենք անում, որ այս ինչ միջազգային կազմակերպությանը ասենք, որ գիտեք, ինչ մեր երկրում այլևս կամավորության ինստիտուտ կա։ Իմիջիայլոց Տիկին Անդրեասյան, մենք մեր կրթության ոլորտի բարեփոխումներում նույնպես այս կարևոր դեր ունի, որ մենք բուհական ընդունելությունների եւ այլնի մեջ այդ կամավորությունը ինքը եւ սոցիալական համերաշխության եւ հանրային համերաշխության շատ կարևոր եւ ընդհանրապես ինքը շատ կարևոր կուլտուրա է, որ մարդը կամավոր ասում է, ես գիտես ինչ շաբաթը 3 ժամ ժամանակ ունեմ, ուզում եմ օգտակար լինեմ, հանրային ինչ-որ մի բան անեմ։ Եվ բուհական ընդունելությունների եւ այլնի հարցում աշխարհում ընդունված բան է։ Համեցեք։ Պարոն վարչապետ, չեմ ուզում ասել, որ չլարվեն ընդունելության վերաբերող ցանկացած նույնիսկ կես բառը շատ մեծ հետաքրքրությամբ է ընդունվում եւ սովորաբար փչացած հեռախոսի սկզբունքով հետո լրիվ ուրիշ լուրեր ենք կարդում այդ կես բառի վերաբերյալ, բայց բարձրագույն կրթության եւ գիտության նոր օրենքի ընդունումից հետո մենք ամբողջությամբ փոխում ենք ընդունելության համակարգը եւ մեր տրամաբանությամբ 12-րդ դասարանում ուսումնառության հատկապես երկրորդ կիսամյակի մի զգալի հատվածը հենց կամավորությանը պետք է վերաբերի, որն էլ հաշվի կառնվում ընդունելության 12-րդ դասարանցիները թող առողջության ապահովագրությունով սկսեն կամած զբաղվել։ Հիմա դեռ իրենք պատրաստում են միասնական քննություններին, հաջորդ շաբաթ օրվանից դրանք մեկնարկում են։ Ես կառաջարկեի մեր առողջապահության կառավարման մասնագիտությամբ սովորող ուսանողներին ներգրավել, իրենց համար դա նաև կարող է լինել շատ գործնական աշխատանք, որ ինչ տեսականում սովորում են, ռեֆորմի փուլում գնան եւ իրենք էլ դրանից նաեւ իրենց մասնագիտական զարգացման օգուտը կքաղեն։ Շատ լավ, 12-րդ դասարանցիները պատրաստվում են քննությունների, ուսանողներն են սկսում կամավորությունը, հայրանք էլ են քննությունները, վերջ չեղավ ուրեմն գործը։ Հերթական անգամ պարզվեց, որ հնարավոր չի, փակեք այս թեման, այդ օրենքներ չեղարկեք, հնարավոր չի Հայաստանում, չի լինի։